Կասեք ձեր որդին կոնկրետ որ հատվածում էր զոհվել և երբ հետո խոսում էիք հայրենիքի պաշտպանության վերաբերյալ, ինչ էր ասում, այսինքն ինչ մոտեցումներ ուներ, ինչպիսի Արցախ, ինչպիսի Հայաստան էր ուզում տեսնել։ Մենք բոլորս ուզում ենք տեսնենք Հայաստանը անկախ, բայց ծախս կրիվ էր, վերևից ներքև ծախված էր սախ, դաժը տախ ես ասում էր, պապ, մի հավատար, զանգում են ասում ենք հետար, ասում է չեմ գալի։ Այսինքն դուք կարծում եք մեր տղաները կրվել են հանուն հաղթանակի և կրվել են, մեր տղաները հաղթել են, պարտվել ենք մենք մեկ ղեկավարությունը, իսկ տղաները հաղթած են Լուսակե կրվից, 44 օր կրվել են։ Ձեր որդին պատերազմի վերջին օրերին է զոհվել։ Ոչ, ամսի 14-ին, Հադրութի տակը, Ֆիզուլի չհասած, Բայրաքթարից հավաքել են բոլորին մի տեղ, որ վերևից խփեն։ Ու տեսել կրվի վախտ, զորքը հավաքեն մի տեղ, ուտի չի լսված բանը։ Գործ կա հարուցված։ Գործը շատ կան, բայց ինչ, 2 տարի է անցել, Եռաբլուրի վիճակը նայեք, նայեք, դաժե խնկաման, ծաղկաման ինչա չեն կարում բերեն, այսօր կբերենք, վաղա կբերենք, մյուսօրը կբերենք, տեսեք վիճակը նայեք, ես էլ արել ենք մենք, ոչ մեկ չի արել, քարերը արել են իրանք, սրանք սաղ արել ենք մենք, նստարան չեն բերում, որ դրեն, այ քեֆեր անելով չէ, քեֆեր են անում Գորիսում, Քաջարանում, ընտրվում են ու քեֆեր են անում, ի՞նչ քեֆերի մասին է խոսքը, Հայաստանը կրախ առաջ է կայնա ստանցենք, Հայաստանը դրան քեֆեր են անում, դուրնած զեղոլով։ Այսինքն ձեր կարծիքով հանրությունը դասեր չի քաղել։ Չէ, ոչ մի բան չի քաղել, ինչ դասեր քաղի, զորքը կանգնած է, ընտեր անտիրական։ Ասում ենք սովացանան կեթան, էլի, եկե գրավել են դիրքը, ասում ենք սովացանա կեթը, էլի, իսկ մեր երեխեքը տակը զովում են, շատ վատ ժամանակաշրջան ենք ապրում, գիտեք ինչ, նայում են ժողովրդի աչքերին ու խաբում են, բոլորը, ես մեկին չեմ շեշտում, նայում են ժողովրդի աչքերի առաջ և խաբում են ժողովրդին, սկսած Եռաբլուրից, վերջացրած ձեր վերևները։